Երեք օր առաջ երևի դուք էլ ձեր երեխաներին զգուշացրիք, անծանոթների նվիրած, նույնիսկ գրքերը չվերցնել։ Դավիթ Աթանեսյանն էր Facebook-ում զայրացած պատմել, որ իր երեխային Միկին է մոտեցել հուսերական հարաբերությունների մասին գիրք նվիրել։ Ինչ ա նշանակում պղծել երեխաներին, ինչ ա նշանակում հարամել նրանց մանկական հոգին։ Չի կարելի սրբապիղծնել, չի կարելի։ Այս տեսանյութը իրար խառնեց նաև ազգային ժողովի պատգամավորներին։ Նրանք իրար հերթ չտալով ոստիկանությունը ու կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն էին դիմում։ Իմ քայլական պատգամավորները, օգտվելով առիթից, նույնիսկ վստահեցնում էին, աղմուկանաց Լանսարոտեի կոնվենցիան գործիքներ ունի նաև այս տեսակ բռնությունը գործադրողներին պատժելու համար։ Պնդում եմ և լինելու եմ հետամուտ, որ ոստիկանությունը ի վերջո միջև վերջ ճշտի, թե ում կեղտոտ ձեռքերով է այդպիսի գրականությունը տարածվում անչափահասների շրջանակում։ Պատգամավորները նաև վստահեցնում էին, միայն 9 տարեկան տղային չեն տվել գունավոր գիրքը, այլև շատ ուրիշ փոքրերի, ծնողներն են ահազանգել։ Ոստիկանությունը ջուր լցրեց բորբոքված գրակի վրա։ Իրենք պարզել են, որ անչափահասներին գիրքը ոչ ոք չի տվել։ Տղան բակում ընկերների հետ խաղալիս խոտերի մեջ է գտել։ Ոստիկանության Արաբկիրի բաժինը հրավիրվել Facebook-ի օգտատերը անչափահաս որդու հետ։ Զրույցի ընթացքում տղան նշել է, որ գիրքն իրեն ոչ ոք չի տվել, այլ այն գտել է շենքի հարևանությամբ գտնվող խոտածածկ տարածքից և մատնացույց է արել վայրը, որտեղից գտել է գիրքը։ Տղայի հայրը այս հայտարարությունից հետո միայն ասում է, որ իրեն էլ չզանգեն այս հարցով։ Ինքն արդեն պատմել է, երեխային մի կին է գիրքը տվել։ Գայանե Մովսիսյան, Մուշեղ Սիմոնյան, Այլուր։